Եվ այսպես Արնյուզը շարունակում է արտակարգ ռեժիմով աշխատանքը, կրակոցներ թիկունքից հատուկ անդրադարձով մենք այսօր զրուցել եւ զրուցելու ենք հասարակական քաղաքական գործիչների հետ պարզելու համար, ինչու, ինչպես եւ ինչ նպատակով արձակվեցին կրակոցները։ Եվ այսպես իմ հյուրն է նախկին քաղբանտարկյալ եւ Պարուր Հայրիկյանի մանկության ընկեր Ազատ Արշակյանը։ Բարև ձեզ, պարոն Արշակյան։ Բարև ձեզ։ Մի անգամից անցնելով բուն թեմային, դուք լինելով նրա հին վաղեմի ընկերը, մանկության ընկերը, ինչ եք կարծում, հնարավոր է Պարուր Հայրիկյանը ունենար այնպիսի թշնամի, որ այս միջադեպը լիներ անձնական վրեժխնդրություն։ Ես չեմ կարծում, որ անձնական դրդապատճառներով Պարուր Հայրիկյանի նկատմամբ, որ Պարուր Հայրիկյանի վրա ձեռք բարձրացնող չէր կարող լինել։ Ընդհանրապես, եթե Հայրիկյանը քաղաքականության մեջ իր պայքարում Հայաստանի հակառակորդների դեմ եւ Հայաստանի անկախության համար եղել է հետեւողական եւ անհանդուրժող, անձնական կյանքում ինքը բավական տոլերանտ էր եւ ընկերասեր, մի խոսքով լավ մարդ էր եւ լավ ընկեր, նա դեմ չեմ կարծում, ես չգիտեմ, այդ մենք 50 տարվա ընկերներ ենք, ես չգիտեմ, չեմ հավատում, որ որևէ մեկը անձնական դրդապատճառներով կրակ էր Հայրիկյանի վրա։ Այսինքն, եթե լիներ, կարծում եք, որ կիմանայիք անձնական կապը։ Դա նախապատմություններ պետք է ունենա, ես իր կյանքը թափանցիկ, Հայրիկյանը թափանցիկ կյանքով է ապրում, չկա այդպիսի պատճառ, մենք տեսնում ենք իրեն, այդ մարդկա, որ ստվերում շատ է ապրում, հրապարակում կյանք ունի եւ ստվերային կյանք ունի, բացառիկ դեպք է Հայրիկյանը, գրեթե չուներ ստվերում, ասենք ննջարանի դուռը բաց էր քնում մարդը, ես կարող եմ այդպես ասել, չկա ինչ որ, ես տեղյակ չեմ, կիմանայի։ Այդ դեպքում ում էր ձեռնտու այս քայլը։ Ես ձեռնտուի համար մենք հետո կիմանանք, որովհետեւ անպայման ես հույս ունեմ, որ մասնագետները մեր համապատասխան ծառայությունների կհայտնաբերեն ոչրագործին, այո, նրանք կհայտնաբերեն եւ բացատրությունները մենք կստանանք, իսկ ես կարող եմ ասել, որ թիրախը եղել է հենց ինքը արշավերի որդի Հայրիկյանը, նրա ընտանիքը, նրա զավակները, ես կարծում եմ, որ դա մոլագարություն է, այն ինչ որ մոլագար որոշել է, այսինքն ոչ թե թեկնածուներից որևէ մեկը, առաջի հերթին կարծում եմ, որ խփվել է եւ թափվել է Հայրիկյան Պարուրի արյունը, նրա ընտանիքին վնասը տվել է նրան։ Երկրորդը, ես իհարկե հաջորդ թիրախը նրա գաղափարակից ընկերներն են, նրա կուսակից ընկերները, այս ընդրաշավի կողմնակիցները, իր էլեկտորատը, նրանք, ովքեր որ համակրում էին Հայրիկյանին եւ կուզենային իրենց ձայնը տալ Հայրիկյանին եւ երեւի կտան, եւ իմ կարծիքով կա մի ուրիշ թիրախ եւս, դա ուղակի Սերժ Սարգսյանն է զարմանալի, բայց հենց հաջորդ թիրախը Սերժ Սարգսյանն է եւ նա թիկունքում կանգնած ուժային կառույցների ղեկավարները, որովհետեւ ով որ դա արել է, այդ մոլագարը խփել է նաեւ նրանց, որովհետեւ հայկական պետության մեջ ընտրությունները, ընտրաշավը պետք է այնպես կազմակերպվեին, որ այդպիսի բան չլիներ, ես գիտեմ, որ քենեդուն խփել են, դրա մասին չխոսենք, ամեն ինչ լինում է աշխարհում, բայց նա մի տեսակ որպես մոլագար ցույց տվեց Սերժ Սարգսյանի, որպես նախագահ Սերժ Սարգսյանի թիմակիցներին, ուժային կառույցների, որ ինքը իրանց է խփում։ Իսկ ինչի նկատի ունեք մոլագար ասելով։ Քաղաքականության մեջ նույնպես կան մոլագարներ, օրինակ հայկական գենոցիդը երբ թուրքերի կողմից, դա մոլագարություն էր, քաղաքական մեծ մասշտաբի, մեծ կազմակերպված, կազմակերպված մոլագարների խումբը հավաքվել էր, ֆաշիզմը եւ հոլոկոստը նույնպես դա մոլագարների խումբ է, ուզում ասել, որ դա միայն իր տանը հոգե բուժարանում նստած մի հոգին ծամածրվող, դա չի միայն մոլագարը կարող է լինել եւ քաղաքական նպատակներ հետապնդող անձնավորությունը կամ գուցե եւ խումբը։ Դու կարծում ես սա նախապես պլանավորված, կազմակերպված, թե սպոնտան ինչ որ մի իրադարձության ֆոնի վրա։ Դժվար է ասելը, որովհետեւ վերջնաշով ես կարծում եմ, որ մենք հաղթել ենք, այսինքն հայկական պետությունը կայացել է, եւ ես այս մինչեւ այսօր ընդրարշավի մասին կարող եմ ասել, որ բավական լավ ընդրարշավ է գնում, չնայած կան բողոքողներ, նույնիսկ ինքնասպանության փորձ է անում երիտասարդ թեկնածուներից մեկը, սննդամթերքի
հաջարվել է եւ այլն։ Ուզում ասել, որ բայց ընդհանուր առմամբ ակնհայտ է։ Իսկ դրական մտնողը։ Ակնհայտ է դրականը եւ կայացած հայկական պետություն կա։ Ես ուզում եմ մի բան էլ ավելացնել, դա իմ սիրած թեման է։ Երևի առաջի անգամ է, որ հավակնորդների մեջ չկան այն ուժերը, որոնք որ կոչ են անում իրենց ընտրողներին հրաժարվել պետականությունից եւ վերադառնալ ազգային ավտոնոմիայի կամ, չգիտեմ, Ռուսաստան, Բելոռուս, այնտեղ Եվրազիա, Ոսկե հորդա կամ մի ուրիշտեղ, ասենք Հնդկաչին, նախկին ընտրությունների ժամանակ, սկսած Լևոն Տեր-Պետրոսյանի նախագահությունից, կային հավակնորդներ, որոնք որ պակասեցնում էին արդեն գոյություն ունեցող ինքնիշխանությունը Հայաստանի սովետական միության փլուզումից հետո, երբ արդեն փլվել էր կայսրությունը, մարդիկ թեկնածուները կոչ էին անում պակասեցնել անկախությունը։ Այս անգամ փարքասո, ես կարող եմ ասել, որ առաջի անգամ անկախականները անցկացնում են ընտրարշավ, դարից համարվում շատ մեծ, ինձ համար, ես շատ սուբյեկտիվ եմ այս հարցում, օրինակ ինձ տնտեսական ծրագրերը նրանց, քաղաքական կազմակերպությունների մասին նրանց ծրագրերը, հավակնորդների, նրանց չէ։ Իսկ կարծում եք, որ այս խաղաղ մթնոլորտը խաթարելու համար է նաև։ Խաղաղ և բացառիկ մթնոլորտ, առաջի անգամ մենք գնում ենք պետականաշինարար հավակնորդների, այդ արշավն ենք տեսնում, որ բոլորը այո են ասում պետականությանը և պետության ամրապնդմանը, տարբեր կարծիքներ ունեն, նրանց մեջ պայքար է գնում և լավ էր, ես գոհ էի, ձեզ ասեմ, ընդհանրապես չէի նայում նախորդ ընտրությունների ժամանակ այդ հոլովակները, հիմա նայում եմ, ինձ հետաքրքիր է։ Իսկ ինչ եք կարծում, ինչու հենց ընտրվեց Պարյուր Հայրիկյան թեկնածուն, եթե ոչ մյուս թեկնածուներից որևէ մեկը, թիրախը ինչու էր հենց նա։ Ես դա չեմ կարող ասել, եթե իմ ասացներից բխում է, որ շատ հնարավոր է, որ մարդ կա, որը որ նաև հենց դա է գնահատում, քանի որ Հայրիկյանի ինքը անկախության մարտիկներից է, ես հիմա մի փոքր գուցե շեղվենք թեմայից, եթե ժամանակ ունենք, հենց այսօր մենք իմացանք, որ վախճանվել է հայ մեծ տաղանդավոր բռնցքամարտիկ Վլադիմիր Ենգիբարյանը, ես որպես նախկին բռնցքամարտիկ դրանից շատ ազդված եմ և ցավակցում եմ նրա հարազատներին և բռնցքամարտի սիրահարներին։ Եթե մենք համեմատենք Վլադիմիր Ենգիբարյանի հետ, Հայրիկյան Պարույրը մեր շարժման չզոհված, շարժման ժամանակ չզոհված, Կալանավայրում չզոհված անկախության ազատամարտիկներից մեկն է, որը որ կարելի ասել իրեն պահել է չեմպիոնավարի։ Նա համաշխարհային անկոտրում թվացող մարդ է, այդպես մի չեմպիոն, թիրախը հենց ընտրվել է չեմպիոնա, ոչ թե ասենք արծաթ կամ բրոնզ շահած կամ 4-րդ, 5-րդ, 10-րդ տեղը շահած ազատամարտիկը, այլ հենց առաջինը, ես համարում եմ ողջ մնացածների մեջ առաջինը իհարկե Հայրիկյանը, ուրեմն խփնվել է անկախության մարտիկը, բայց դա մոլագարություն է հիմա նրան խփելը։ Ըստ էս, ի դեպ, դա սպանության ելքով մտադրված գրակոց էր, թե ամեն դեպքում վրիպում տեղի ունեցավ, այսինքն նպատակը հենց սպանությունն էր, թե… Գիտեք, նպատակը և պատճառաբանությունը այդ հոգեկան հիվանդի ես չգիտեմ, բայց կարող եմ որպես մանկության ընկեր Հայրիկյանը ասել, որ Հայրիկյանը բախտավոր աստղետակեցին, այո, շատ բախտաբերում է, որտեղ գուլակում, որտեղ որ եղել է Հայրիկյանը այդ 14 տարին, դա մահվան ճամբար է եղել և մահվան ճամբարից ինքը իր այդ երանդով, համառությամբ և հետևականությամբ հանդերձ ողջ վերադարձավ, դա գրեթե անհնար էր, ընդհանրապես ենթադրվում էր, որ պետք է զոհվի, բայց նա ողջ վերադարձավ։ Մենք մեր մանկության արկածային, պատանեկության արկածային տարիներին մենք մոտոցիկլետներ ունենք, հիմա դա բան է, բացառիկ այն ժամանակ քիչ էր, մոտոցիկլետներով մի քանի անգամ գլորվել ենք, վթարների ենք ենթարկվել, աստված պահպանել է, ժահրից ենք ընկել։ Իդեպ, պարոն Արշակյան, լուրեր են պտտվում, միգուցե ոչ առողջ լուրեր, որ Պարյուր Հայրիկյանի, չի բացառում, որ Պարյուր Հայրիկյանի շուրջ համախմբված մարդիկ են փորձել այս կերպ PR կազմակերպել, համաստրել, ամեն դեպքում լուրեր կան, դրա համար նշեցի, միգուցե ծիծաղ առաջացնող կամ առողջ
Դուք որպես իր ընկեր, ինչպես կարող եք մեկնաբանել։ Ես ասում եմ, որ Հայրիկյանը շատ կենսունակ եւ կենսախինդ մարդ էր, ինքը իրեն այնպես փորձության չէր ընդարկել։ Կասկադյոր գուցաչարային տեխնիկի խփային, այնպես մի բան ես չեմ հավատում, որ Հայրիկյանը ինքն իր վրա կրակել կամ կրակել, դա բացառված է։ Ես ուղղակի ասում եմ, որ Աստված պահպանել է Հայրիկյանին եւ այս անգամ էլ նրա կյանքը խնայվեց։ Իդեպ այս դեպքից առաջ վերջին անգամ երբ էիք հանդիպել նրան ու ինչ զրույց էր գնացել, որևէ ակնարկ, որևէ մտահոգություն, ընկերն եք վերջապես միգուցե կիսված լիներ։ Չէ, մենք հանդիպել ենք բավական տխուր առիթով, ես նոր կմարաշում էի, իմ սիրտը նորից գործողության ենթարկվեց, եւ մեր ժարգոնով մենք ասացեցի սրոկը, ասացի 10, եւ կյանքը երկացիկ ինչքան ավելացրեցին, ասացի 10 տարի։ Ասաց լավ, ես ասաց մահախոսական եմ գրել, ասաց բայց կարգ կա, չէ, ասաց քո համար եմ գրել, որ դու կարդաս, այսինքն իմ մահախոսականը դու պետք է կարդաս, 80 age, այդպես մի բան կա, Նավասարդյան Աշոտի եւ Մարգարյան Անդրանիկի մահվանից հետո վրդովվեց, ասաց չհասկացանք, կարգ կա, չէ, առաջինը գնում է տարիքով մեծը, ինքը այդտեղ էլ էր ուզում լինել առաջինը, իսկ մահախոսականը վերջերս է գրել, գրել է, հա, սրանից երևի մի 15-20 օր առաջ ինձ ասեց 80 էջ կարաս կարդաս, դես ասի որ ոնց որ թե սիրտս լավ չի զգում բարույթ։ Սա առաջիկա 20-30 տարում է պետք չէ։ Խախտումը տեղ է, տեղ կա, որ մենք քեզանից առաջ ենք։ Աղբյուր ջան, ասեցի, առաջ ենք ընկնում, Աշոտը գնացել, Անդրանիկը գնացել, Հակոբ ջանը գնացել է հներից, իրենից տարիքով փոքրերը, ասի ես եմ հիմա, վատ եմ զգում բան, եւ ասեց էս չի կանում, ես այս դեպքում համաձայն եմ չլինել, լինել առաջինը։ Ինչ եք առաջ են գնում, բոլոր տեղերում ես առաջինն եմ, ստեղ դուք ուր եք առաջ են գնում։ Իդեպ ներողություն ընդհատում եմ, պարզապես պետք է ամփոփենք արդեն, դուք լինելով նաև անկախության առաջամարտիկներից մեկը, եթե այսպես կարող ենք ասել, այդ ճանապարհը, առաջինը մի հոգի է, ճանապարհը հարթածներից, ինչ եք կարծում այս քայլը, այս միջադեպը ինչ ազդեցություն կունենա մեր երկրի վրա։ Ես պետք է ասեմ, որ բացասականների դրականացում ռուսերեն այդպիսի արտահայտություն կա, պետք է դասեր քաղենք սրանից։ Ես վստահ եմ, որ պարոն նախագահը որոշ հարցեր կլուծի, որովհետև որոշ մարդիկ ոչ միայն պետք է ժուչոկներ գցեն ինչ-որ մարդկանց ջեբերը, այլ նաև պետք է մտածեն, պրոֆեսիոնալներ կան, ես առաջություն ունեցել եմ և ազգային անվտանգության ծառայության հետ և ներքին գործերի նախարարության, լավ պրոֆեսիոնալներ կան, որ նրանք պետք է կանխեն, պետք է կանխվի, Հայաստանում մարդասպանությունը արգելված է, այ մենք դա պետք է իմանանք, դա պետք է շատ լուրջ ներդրվի Հայաստանում, նույնիսկ դատարանը իրավունք չունի մարդուն մահվան դատապարտելու, մենք դահիճ չունենք, որևէ մեկը չպետք է իրեն հայտարարի դահիճ, ոչ ոք իրավունք չունի մարդ սպանելու, ես կարծում եմ, որ իրավապահ մարմիններում Գորիկ Հակոբյանը եւ Վլադիմիր Գասպարյանը համապատասխան կադրային ուսադիրների հարցեր կլուծեն, որպեսզի Հայաստանում այլևս այսպիսի բան չկարկանվի, ընդհանրապես մարդասպանություն Հայաստանում չլինի։ Շնորհակալություն, հուսանք հանցագործություն հնարավորինս արագ կբացահայտվի։ Մենք զրուցում էինք նախկին քաղ բանտարկյալ եւ Պարուհի Հայրիկյանի մտերիմ ընկեր Ազատ Արշակյանի հետ, ցտեսություն։ Շնորհակալություն։